Ես իհարկե հիմա ուզում եմ այս հատվածի վրա հրավիրել նորից գործարարների ուշադրությունը եւ իրենց հարցնել թե իրենք երբեմն է մտածել են թե իրենց աշխատակիցները մտածած կլինեն քանի ժամ են համակարգիչը օգտագործում աշխատանքի համար քանի ժամ անձնական շփումների համար քանի ժամ պարզապես խաղալու համար եւ երբեմն է հաշվել են թե որքանով է դա գնում իրենց գրպանից ուզում եմ այսպես մենք անցում կատարենք ձեր մյուս կարևոր ծառայությանը, դա համակարգչի աշխատանքի մոնիթորինգի համակարգն է եւ կուզենայի, որ ինքներդ բացեիք հա ճակերտները եւ ներկայացնայիք ծառայությունը։ Առաջի համակարգը, երբ որ մենք առաջարկում էինք տարբեր կազմակերպությունների, շատ հաճախ հնչում էր հետեւյալ հարցը. Լավ, առաջի այս համակարգը լավ բան է, կարելի է ներդնել մեր մոտ, խնայել որոշակի գումար եւ այլն եւ այլն, բայց մենք ունենք երկրորդ խնդիրը, բացի նաեւ թե ֆիքսելուց, որ երբ են գալիս մարդիկ աշխատանքի, երբ են գնում, ունենք նաեւ խնդիր հասկանալու արդյոք իրենք աշխատանքի ընթացքում զբաղված են հենց զուտ գործով։ Այո, նստած են տեղում եւ զբաղված են գործով, որտեղ մարդը կարող է ամբողջ ժամանակ ընթացքում լինի տեղում եւ չանել իր գործը։ Այսինքն արդյունքը լինի էլի զրոյական։ Զուտ ֆիզիկական ներկայությունը ստացվում է, որ քիչ է։ Տեղից առաջացավ երկրորդ համակարգը ստեղծելու միտքը, իր ամբողջ գաղափարը կայանում է հետեւյալում։ Մենք աշխատակիցների համակարգիչներում տեղադրում ենք որոշակի ծրագիր, որը անթատ մոնիտորինգ է անում ու կարողանում է ֆիքսել օրվա ընթացքում կամ ինչ-որ կոնկրետ ժամանակահատվածի ընթացքում աշխատակիցը համակարգչով կոնկրետ ինչով է զբաղվել, այսինքն արդյոք ինքը աշխատել է, թե պարզապես ասենք ինչ-որ համացանցում, ինչ-որ Facebook, Adnaklassnik կամ ընկերների հետ ինչ-որ շփում, խաղեր եւ այլն եւ այլն։ Համակարգի հիմնական առավելություններից մեկը նաեւ կայանում է նաեւ, որ բացի նաից, որ հնարավորություն է տրվում մոնիտորինգ անել համակարգիչը, նաեւ ինֆորմացիան շատ պարզ ձևով է տրվում օգտագործողներին, այսինքն ոչ թե բերվում է տեքստային ինչ-որ միջավայրում, որտեղ պետք է ժամերով նայել, կարդալ, հասկանալ, թե ով քանի րոպե ինչ եւ այլն, այլ կան բավականի շատ դիագրամաներ ընդտեղ ներդրված, որոնցով հստակ մի անգամից համատության կարգով է երևում, ասենք այս մարդը քանի տոկոսով ինչով զբաղվել։ Բացի դրանից հնարավորություններին ձեռում նաև դիտել ոչ թե կոնկրետ աշխատակցի գործունեությունը, այլ խմբավորել իրենց, այսինքն եթե կազմակերպությունը մեծ է ու տնօրինությունը չի հետաքրքրում կոնկրետ ինչ-որ մեկը անհատական, այլ ասենք ամբողջ բաժինը ինչպես է աշխատել, կարելի է բաժնի նայել ու եթե խնդիրներ կան արդեն խոսել ոչ թե անհատական, այլ ասենք բաժնի պատասխանատուի հետ, օրինակ։ Այո։ Բացի դրանից կան մտքեր հետագայում նաև այս երկու համակարգերը միացնել իրար, դա երևի մոտ ապագայում արդեն մենք իրականացած կլինենք, այսինքն մի համակարգով ֆիքսվեց այդ աշխատակիցը երբ եկավ, երբ գնաց ընդմիջում եւ այլն եւ այլն, միսով ֆիքսում է արդեն ինչ էր ինքը անում համակարգչի դիմաց այդ ամբողջ ժամանակահատվածում։ Ասեմ նաև, որ ստեղ չեն խախտվում մարդու իրավունքները, այսինքն մենք ոչ թե ֆիքսում ենք կոնկրետ թե ինքը ում հետ ինչ էր խոսում կամ ինչ նկար է նայում եւ այլն, որ ասենք շատ անհատական է, այլ մենք ֆիքսում ենք ժամանակը, որ ինքը խոսում էր ինչ-որ մեկի հետ, այս ծրագիրն էր օգտագործում, որտեղ ստեղ կա մարդու այդ ներաշխարհ չմտնելու եւ այլն խնդիրներ կան, հա, որոնք չի կարելի խախտել։ Հաստատ մեր մոտ պարզապես ֆիքսում է, որ մարդը օրինակ Facebook-ում ինչ-որ մեկի հետ ժամանց էր անցկացնում, թե ում հետ եւ այլն մենք չենք ֆիքսում, քանի որ դա արդեն ինչ-որ նորմատիվներ կան, որ կանցնեին։ Հիմնական համակարգի գաղափարը կանում է դրանում, շուտով երբ որ իրենք երկուսը միանան այդ երկու համակարգերի իրար, ասինքն կստացի, որ նաև այնտեղ շատ խնդիրներ կան բանի հետ կապված, ասենք աշխատանքից հետո այ մարդը մնացել աշխատել ու ելի այդ արտաժամը ինքը արդյոք նպատակային է օգտագործել, թե պարզապես արտաժամ հաշվելու համար նստած խաղը խաղացել եւ այլն եւ այլն եւ այլն, ամբողջ խնդիրները մենք սկզբից եւ այդ ներառել ենք ու ասեմ նաև, որ այս համակարգը երբ որ ներկայացնում ենք, հիմնականում սկսում են ինչ որ հարցեր, այ բա որ եթե սենց անի, ու ընդունենք ասենք բացես ծրագիր, հա, որը իր աշխատանքային ծրագիրն է, համակարգիչը թողեց տենց գնաց իր համար սուրճ խմելու, այո այո, դա ասեմ չէ, ա բոլորը ֆիքսվում է, այսինքն համակարգիչը պասիվ է եղել այդ ընթացքում, թե ակտիվ է օգտագործվել, բացի դրանից անընդհատ ինչ որ սենց հարցեր են առաջանում մեր հաճախորդների մոտ, բա որ ինքը ինչ որ վիդեո բացես նայելու առաջի պլան բերեց ծրագիրը, որով աշխատում է, փոքրացեց ու վիդեոն նայեց։ Չէ, դա էլ դա էլ է ֆիքսվում։ Իսկ բոլոր այն հնարավոր դեպքերը, որ կարելի է համակարգին խաբել, արդեն մենք ի նկատի ունեցել ենք, բացի դրանից տեստավորել ենք ու ներդրել ենք որոշ տեղերում, որոշ, ասենք ասեմ, զարգացած
չաշխատող մարդկանց մոտ, որոնք ամեն ձև փորձել են ինչ-որ խաբել համակարգին։ Այսինքն գտել եք վիրտուոզներ, փորձարկել եք իրենց։ Իրանք շատ հետաքրքրված էին, ասես ինչ-որ պատերազմ էր գնում համակարգի ու մարդկանց մեջ, արդյունքում կային սխալներ, բնականաբար թերություններ, որոնք արդեն ամբողջությամբ շտկված են։ Շատ շնորհակալություն, Դավիթ, ես իրոք հիմա ափսոսում եմ, որ շատ հետաքրքիր այս երեկոն մոտենում է իր ավարտին եւ այս վերջին հարցը, որ պիտի հնչի, ուզում եմ, որ իր պատասխանը գտնի եւ այստեղ, եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, նաեւ պարոն Տիգրան Գալստյանը պատասխանի այս հարցիս։ Եկեք փորձենք հա երեքով պատկերացնենք, թե օրինակ 1 տարի հետո Հայաստանում քանի ձեռնարկությունում մոտավորապես տեղ կգտնեն ձեր սարքավորումները եւ ձեր համակարգերը։ Ես ճիշտ ասած կոնկրետ թվեր չեմ ուզում բարձրաձայնել, որտեղ դրանք ենթադրություններ են, բայց վստահ ենք, որ այս փուլը, որ հիմա մենք ենք գտնվում, արդեն այն ստարտ վիճակն է, որից հետո շատ արագ է ամբողջը տարածվելու։ Այսինքն խնդիր կար առաջին փուլում այդ ամբողջ համակարգի գաղափարը մարդկանց բացատրելու եւ այլն, բայց այդտեղ երկրաչափական պրոգրեսիայի աճի գաղափար կա, այսինքն սկիզբը դժվար, որը մենք արդեն հաղթահարել ենք ու տեմպը շատ արագ է լինելու։ Ես վստահ եմ, որ մյուս տարի կամ տարի մի քիչ ավել հնարավոր է բոլոր մեծ գործարանները, բոլոր կազմակերպությունները, որոնք արդեն իսկ ինտեգրված են ինչ-որ չափով IT տեխնոլոգիաների հետ, իրենք միանշանակ ունենալու են այդ խնդիրը ու ցանկություն ու պահանջ են ունենալու նման։ Իրականում պահանջ արդեն իսկ կա շատ վաղուց, բայց արդեն հասնելու են այն վիճակին, որ իրենք իրոք տեղադրելու են ու կիրառելու են նման համակարգեր։ 1 տարի հետո կարող եմ ասել, որ արդեն հետաքրքրությունը շատ կլինի, արդեն մարդիկ շատ կխոսեն, ձեռնարկությունները արդեն հետաքրքրված են, կտեսնեն, թե ով ինչով է իրենց աշխատանքի հետ աշխատաժամերը կազմակերպում, ով է սպասարկում, ինչպես նաև այսօրվա այս հանդիպումը, տես դուք էլ եք հետաքրքրված, մենք էլ ենք աշխատում, որ բացատրենք բոլորին հիմնականում բիզնեսի աշխարհին, ինչպես նաև պետական ձեռնարկություններին, մենք չենք եկել այդտեղ ինչ-որ մի բան վաճառելու։ Մենք այդտեղ ենք ցույց տալու, սովորեցնելու, մեր փորձը փոխանցելու դեպի Հայաստան, ինչպես նաև ինչու չէ, որ մեր երիտասարդները կարող են այնտեղ իրենք իրենց աշխատանքով, իրենց խելացի աշխատանքով վաստակել իրենց հացը, ոնց որ ասում են, բայց կարևոր է, որ շարունակենք այս սկսած գործը։ Հայկական ձեռնարկությունները, ես ինչպես տեսնում եմ, արդեն կայացված են, արդեն կայուն են, բոլորն էլ, եթե մեր այս ապրանքները եւ ծառայությունները չէին հասկանում մարդիկ, կամ ասենք չէին օգտագործում, դա ես կարող եմ բացատրել նրանով, որ իրենք էլ վստահ չէին ժամանակին իրենց այդ կայունության վրա, բայց հիմա, երբ որ արդեն կայացել են եւ հիմքը ամուր է, արդեն պետք է իրենք սկսեն այդ կազմակերպչական հարցերով ավելի զբաղվել։ Ինձ մնում է միայն հրաժեշտին ձեզ մաղթել, որ դուք գրանցեք շատ մեծ հաջողություններ ձեր գործնայության բոլոր ասպարեզներում, որովհետև տաղանդավոր եւ աշխատավոր մարդու համար որևէ խոչընդոտ չկա, եւ վստահ եմ, որ դուք մանրում մեծ բոլոր խնդիրները այդ հաջողությունների գրանցման ճանապարհին կհաղթահարեք։ Ես էլ շատ շնորհակալ եմ շատ հաճելի զրույցի ու շատ պրոդուկտիվ զրույցի համար ձեզնից։